կսուի ես մեծ փորձություն, պետք է անցնենք իմա, որ սիրելիս իմ ներկայից չհեռանա։ Ես չեմ թողնի, որ իմ հեքիաթը մնա կիսա, I'm sweaty. Եթե չես հիշում, մոռացել ես, ես կարամ քեզ հիշացնեմ, այս մատանին ես էի քեզ նվեր տվել, ու լրիվ պատահական գտել եմ իմ աղբեր կոչեցյալ Հայկի տնից, այմ սուրբ գույս, կարամ իմանամ, ես մատանին ինչ գործ ուներ Հայկի լոգարանում, հե՞, ես ձև տվել, կնել ես այդ աղջին, հմ? Ոպ, պախնելով չէ, կամ ուր պտի պախնես? Ես պարտավոր չեմ կեզ բացատրություն տալ։ Պարտավոր ես ինձ ասես իմ տված մատանին ինչ գործ ուներ Հայկի լոգարանում, ինչ արել է կնդեղ է կարել? Սերին է, թող մամատ կանչում ա Սի, ասա, կնել ես հետը թե չէ, խոսա! Սեյն է? Թող, ասում եմ ձերքը ծավում ա։ Դու համարի, որ մեր խոսակցությունը չի վերջացել։ Սեյն է, գալիս եմ տիկին Ստելա։ Հա տիկին Ստելա։ Ուր ես? Սրանից հետը, որ ձեր եմ տալիս ականջի տողարը, մի վարկյանում ստեղ լինես, սրանք վերցրում, մնացասնել մեքենայի մեջ ագնաբեր։ Լավ տիկին Ստելա։ Արագ շարժվի։ Եա, մաման ասում էր փող չունեմ։ Կազինոյի համար միշտ էլ չունեմ։ Այդ Հայկն ասը, հա, որ կազինո եմ գնացը, հետ էլ հետաքրքիր տղա է, գիտես մա, համ պարտքերը ստալիս է, համ էլ հետո նվնվում է, ես դրան մի օր խփելու եմ, բայց չգիտեմ եպ։ Իմացի Արմեն տղա, ես քան ժամանակ պաշտպանել եմ, բայց ես կազինոդ քեզ չեմ ներելու, հորդ ասելու եմ, դե կտեսնես։ Ես քան շոպինգ ես արա, էլի տրամադրությունը վատ ա, մա։ Թող մեկ, որ լավ տրամադրություն ունենամ։ Սերին է, ժպիտը տուրա, ես չիմ ասկան դժվարա ժպտալը։ Դերոն տաննա։ Չէ, մենակ Մոնան ա վերևում։ Եէ, լավ էլ տեղեկացված ես, կարող եմ մի ատել ասեր այսօրվա ֆուտբոլը ոնց ա պրծե։ Մի ռոպե, գնա վարդի թերթիկներով վաննա պատրաստի, շոպինգից հետո պարտադիր պետք ա վաննա ընդունել։ Լավ, կսարքեմ տիկին Ստելա։ Որ վերջացնես մի ատել ինձ նույնից, ու վիսկի իմ սենյակ, սառուցով։ Հանգիստ, զգուշացրել եմ, մի ատ ավելնորդ քայլ ու դուրս ա շպրտվում ստեղից։ Ավելի մամ, լսրան դուս մի արեք էլի։ Չես կարողանում խելոք մնաս, այդքան սոված լրագրող կա, չլսեցիր հերդ ինչ ասեց։ Մամջան, ես նենց կանեմ, որ շուխուրջիլ մի արխային։ Լավ, սրանք տարվերև ես գնամ ջուր խմեմ գամ։ Եղավ, մամջան։
Ճարագ իրանալի, որ ես այմ համար էլ ես վաննա սարքելու։ Չես մոռացա, չէ՞։ Դու ինձ պատասխան ունես տալու։ Այ հենց ես վաննի մեջ էլ կտաս։ Ես դեմ չեմ։ Կարանք թրչենք անցնի գնա։ Հա, ես քո պատասխանը կտամ, բայց հիմա, ուստեղ։ Հա, ես եղել եմ Հայկի տանը, մի գիշեր են տեղը մնացել։ Սրթո ջան, իմ ու քո բռնած գործին հաջողություն։ Սաղ փաստը թղթերը պատրաստեմ, նման ստորագրենք։ Բաբոն Ստելո ջան, դատարկ բարեկամությունը ում ապետ, եթե մեջտեղը փող չկա, փող։ Լավ էլի, դու էլ փողով ես բարեկամություն առնում։ Ես ինչ ասում, Ստելո ջան, դու փողը, փողը մութ տեղը լույս է տալիս։ Այ, այսքան ապրել եմ, չէ, ու մի պարզ ճշմարտություն գիտեմ։ Հայկ ջան, եթե փող ունես, մարդ ես, եթե փող չունես, մարդահաշիվ։ Սետո ջան, դե Հայկ դա էլի ջայլա։ Քեզ հիշում ենք ջայլ ժամանակ ինչքան էինք ռոմանտիկայի հետևից գնում։ Ցուրու գիտենք որը որից հետո է։ Հաստատ, հաստատ Տերո ջան, հաստատ։ Բայլուր են ծկծկում, մեր բարեկամությունը պնդասնենք փողով։ Վելինքս, որդեղ եմ ստորագրում։ Հայք, ստորագրի։ Ես ես պայմանագիրը չեմ ստորագրել։ Չէ հասկացա տղա ջան, ով դի քո փոխարեն ստորագրի։ Մյուս տղա այդ պապ ջան Արմենը, եկասաղ կյանքը երազել է իմ տեղում հայտնվեն հարմար առիթը։ Դո Տերո ջան, աղբեր ջան, իմ գարանտիան դու ես, ցավը տանեմ, թե մեծ տղա այդ կստորագրի, թե փոքր տղա այդ, դա հաշիվ չի, ցավը տանեմ։ Գործընկերտել դեմ չի։ Արմենի կանչեք դու ստորագրի ու հաշվեք, որ ես գործում չկամ։ Դու էլ պապ ջան, ընդամենը քո խղճի առաջ ես պատասխան տալու։ Ես ու Սեթոմ արդեն խոսացել ենք այդ մասին։ Ես ահ արվում եմ Մոնայիս կամքով։ Սեթո ջան, Մոնայիս կամքն էլ բարի։ Բավոնց Տերո ջան, Հայկ ջան, այդ կողմնակի ծախսերը հավելյալ, բոլորը հաշվի առնված, ոչ մի մարդ դիրխոր չի մնալու, Հայկ ջան։ Ես էլ եմ ասում, այդ զառի թափցիկ դիշնորակալն է, որ իրանց այդ քրիստոնյաներից հանում ենք։ Սեթո ջան, մեր բռնած գործին հաջողություն։ Մեկներս հազար դառնա, Տերո ջան։ Վայ, ես ինչ եմ ասում, Աներ ջան։ Չէ, Տերո, դու էլ ինձ համար Սեթո, այդ Աներ պեսաբան դրանք երկրորդական բաներ։ Աղբեր ջան, ես առիթը պետք է մի լավ նշել։ Ես մեր տուն գարունը եկել։ Ո՞վ է այս անակնկալը մատուցել։ Սեթոմ։ Հաստատ։ Վաո։ Էս թանկ կլինի, չէ՞։ Շատ եմ սիրում շրալ տղամարդկանց։ Ու ինչ առիթով։
մեր հարսանիքի։ Ոնց, բայց երբ, ինչի սենց արակ։ Ես մտածում էի ուրախ կլինես, մամջան։ Դե ուրախ եմ, մոնջան, իհարկե ուրախ եմ, ուղղակի շորիս մասին էի մտածում, չեմ հասցնի կարել։ Ես գիտեի, որ դու ավելի շատ քո շորի մասին ես մտածում, քան թե իմ։ Ինձ համար քո երջանկությունը շատ թանկ է, հետո ինչ շնորհակալ ես լինելու, կտեսնես, կտաս մեկ-մեկ կրեմ։ Հետո շարունակի։ Հետո էլ շարունակելու բան էլ չկա։ Երբ դու խափեցիր ինձ ու քարշ տվեցիր անկողին, ու հետո թողեցիր բախտիկը մահաճույքին, ես ուզում էի վերջ տալ իմ կյանքին, այդքան հիմար էի։ Այդ պահին Սուպերմենի շորերով հայտնվում Հայկ ու քեզ փրկում տանում իր տուն։ Դե դու էլ որպես շնորհակալություն քննում ես հետը, չէ՞։ Ի տարբերություն քեզ Հայկը չօգտվեց իմ վիճակից, չնայած կարող էր։ Հայկը ձեռք մեկնեց ինձ, օգնեց ինձ առանց ճանաչելու։ Չեմ հավատում։ Այդ քո խնդիրն է, ես քեզ ժամանակին հավատացել եմ, նույնիսկ սիրել եմ։ Հիմա նայում եմ քեզ ու չեմ հավատում, որ մարդ կարա այդքան ստոր լինի։ Մտածում եմ, դու ոնց կարայր այդքան համոզիչ խաղայր։ Չէ, հնարավոր չի դու ինձ սիրած չլինես, ես քեզ խղճում եմ։ Աստված քեզ սիրելու հնարավորություն էր տվել, իսկ դու ընդամենը ընտրել ես ծաղրածուի դերը։ Ասեմ ավելին, դու ինձ չես խաբել, դու քեզ ես խաբել։ Ես գոնե սիրել եմ, իսկ դու զրկվել ես նույնիսկ այդ պարգևից։ Ողորմ ես։ Իսկ ես մատանին, թող գնա գրողի ծոցը, ոնց որ գրողի ծոցն եմ ուղարկել քո հետ կապված ցանկացած հիշողություն։ Ասաֆելո, պապան է ասում, լավ ես կգամ։ Սեթոնք ես թագու պես է պահելու, դե կտեսնես, մոնջան։ Գիտա։ Ու երբ նախատեսվում հարսանիքը, ուղղակի պիտի հասցնեմ, թե սկսի ձյալական պիտի լինի։ Մի ամսից։ Մի ամսից? Ես չեմ հասցնի, կխելագարվեմ։ Կհասցնես, մամջան, հաստատ կհասցնես։ Լավ, որ ասում ես։ Ես գնամ։ Ուր։ Գնում եմ մտքերս քամուն տամ, կարող ես գաս։ Չէ, հոգնած եմ, մոնջան, դու մենակ գնա։ Հետո ես մենակ պապայիդ փողերն եմ քամուն տալիս։ Քիչ մնաց, շուտով դու էլ Սեթոյի փողերն ես քամուն տալու, չնայած քոնը ինչ քամի փոթորիկ կա։ Ես ու՞ր ես գնում։ Օֆիս։ Ինչի՞։ Չգիտեմ, Ֆելիքսը զանգեց, ասաց պապան ինչ-որ վրաս գործ ունի հետս։ Բայց չասեց ինչ։ Գնացի։ Ես լացել ես։ Աղջիկ ջան, թաղման բյուրոյում չես, ժպիտը տուրա։ Ներեցեք, Վաննան արդեն պատրաստ է, եթե էլ բան հարկավոր չի։ Չէ, գնա։ Արդեն լացում։ Ամեղ եղդիկիս տեսեք։
Մամա, էլի կասես, որ աշխատում ես? Էդ էլ իմ գործն ա, Մարիշ ջան, բա գիտես մաման ոնց ա փող աշխատում։ Էստեղ ամեն մեկի աչքն ու ականջը որ չլինես, հաշվի գործազուրկ ես։ Փաստորեն դու կյանքում գործազուրկ չես մնում, մամ ջան։ Իսկ որ դու ինձ լսես, կյանքում փողի կարիք չես ունենա։ Մարդը դերոյտուն ամեն օր ելում ու ունենա ու տղաներից մեկին չկապի։ Մաման, չես օգնել ամեն օր նույն բանը ասելուց։ Չէ, չեմ օգնել։ Էս որ դառնա։ Մոնայի պես աղջիկը հաշվարկով ամուսնանում, իսկ իմ աղջիկը նստած թախտին սպիտակ ձիավորին ա սպասում։ Սեր, սեր, պարս հաշվարկ, ինչ սեր, Մոնայի պես, պարս հաշվարկ։ Վիրոբե, դու որտեղից գիտես։ Վանգան ասեց։ Էդ ովը։ Աղջիկ ջան, ամբողջ քաղաք արդեն դրա մասին գիտի։ Խեղճ Մոնա։ Խեղճը դու ես, Մարիշ, խելքի արի, Հայկին կամ Արմենին քեզանով արա։ Դու որ դերոյի հարսը լինես, ես էստեղ տարի չեմ գլորի, ոտքս ոտքիս կգցեմ ու կյանքը կվայելեմ։ Ստելան ինչով էր ինձանից ավել, էս աթորին էր նստած, քարտուղարուհին էր, դերոյին իրանով արեց, հիմա տանտիկին ա դարձել, կյանքը վայելում ա։ Մամա, ես չգիտեի, որ դու Ստելային նախանձում ես։ Բա, իբր դու Մոնային չես նախանձում, հա։ Չէ մամա ջան, ես Մոնային չեմ նախանձում, ես նրան ուղղակի խղճում եմ։ Օրինակ ես երբեք չէի ամուսնանա առանց սիրելու, նույնն էլ Մոնային եմ ասել, ուղղակի ինձ չի լսում։ Ճիշտ էլ անում ա, որ չի լսում։ Մամա, կլինի վարձստաս գնամ, հա ես, եթե մի քիչ էլ ստեղ մնամ, կարող ա խեղտվեմ։ Մարիշ ջան, ես Ստելան չեմ, որ գրպաններս լիքը փող լինի, հենց ուզես տամ։ Սպասի, տեսնեմ հաշվապահության աղջիկների մոտ կա բերեմ։ Արմեն ջան, ես քո առաջի լուրջ գործն է, ու տա աստված, որ վերջինը չլինի։ Պապ ջան, Սեթո ձա, իմ վրա մի վարկյան չկասկածեք, ես կապացուց եմ, որ ավելի լավ աշխատող եմ ու ավելի մեծ դավերիա եմ արժանի։ Դու չենք էլ կասկածում, Արմեն ջան։ Բայց էսո ինչի, ասում եմ գնանք մի հատ լավ կարգին տեղ, հացով բանով նշենք ես առիթը, հա։ Անպայման, բավոց Արմեն ջան, անպայման։ Չէ, չէ, Տերո ջան, ես էլ առաջվա ազապ տղեր չեմ, է որ ուր ուզենամ գնամ, ինչ ուզենամ անեմ։ Այ, էսօր Մոնայիս ուզում եմ ռեստորան տանեմ։ Ես քեզ մի հատ լավ ռեստորան կասեմ, Սեթոցը, Մոնային դե կտամես, հա, մակարդակ տեղը, հաստատ դուրը կգա։ Ապրես, դե կասես այդ ինչ ռեստորանը, Արմեն ջան։ Դե նիկայքրիչ, աղատղա է Սեթոն, Մոնայի հաստատ բախտը բերելա։ Միլիոն տոկոս, ապրեք։ Կեղծավորություն անելը իրավաբանականում ես սովոր է, թե դու տես բնատուր տաղանդես։ Դերնիկ Հայկովիչ, արդեն որևորդ անգամ Հայկը ինձ վիրավորում ա, մասայական ու անտեղի։ Միայն ձեր հանդեպ մեծ հարգանքն եմ, պատճառը, որ ես իրան չեմ պատասխանում նույն ձևով, բայց իմ համբերությունն էլ սահման ունի։ Եթե ինքը այսպես շարունակի, ես կարող ա ուղղակի չեմ աշխատի այստեղ։ Չհասկացա, Ֆելիքս, դու Հայկի մոտ ես աշխատում, թե ին։ Ձեր մոտ, Դերենիկ Հայկովիչ։ Վել, հերիքա, սրան նրան ավել պակաս կապնես, Հայկ բանուն ես ասելու, մարդու հերեսին ասա։ Ուրեք կգա կասեմ։ Լենա, որ ինձ հարցնեն, ես տեղում չեմ։ Հայկ մաման հիմա կգա։ Դու ստեղ ինչ գործում ես, Մարիշ, Մոնային հման չի։ Չէ, Մոնայի հետ ամեն ինչ կարգին ա, ուղղակի վարձիսօր նա պիտի վճարեն։ Պետք չի, ես հիմա կկարգադրեմ քո ու Մոնայի վարձը փոխանցի։ Հայկ ջան, ինչ նեղություն, պետք չի, ես արդեն փողը վերցրել եմ աղջիկներից։ Չէ, Լենա ջան, եղածում այդ բան չի, Մոնան ինձ ամեն ամիս զգուշացնում ա, ես անգամ չգիտեմ ինչի չի ասել։ Մոնան էլ չի ուզում սովորի, երևի դրա համար չի ասել։
Մարջան, խնդրում եմ, համոզի, ունեին գոնե ուսումը թող շարունակի, դու իրա մոտ ընկերուհին ես, ինքը քեզ ավելի շատ կլսի, դու իրան ավելի լավ ես ճանաչում, թող իրա ապագան չխորտակի, եթե չգնեմ Օքսֆորդ չի ուզում, գնա գոնե թող համալսարանը ավարտի։ Առանց խնդրելու, Հայկ ջան, գիտես Մարիշը ոնց է քեզ հարգում սիրում, ուզում է ասեի Մոնային։ Գիտեմ Լենա ջան, ես Մարիշին առաջին օրը չի ճանաչում։ Ինչ տղայա, բա դու խելք ունես, հա? Սիրան ջան, հա ջան, ինչ կա, լսի փողոցի վերջում էլի շոխուրա, ոնց որ տները քանդելու մասին է խոսում, դու ես ընգնում է, պաստորեն էքան լուրջա, հա? Թաբա ինչ հա? Բոլորի աչքը ես մի թիս հողի վրա է, չեմ ասկանում, մեղրա կսաց ես մեր թաղի վրա։ Հաբա ինչ է։ Հլմի ատ նա այտես ինչ ուզերս բերել եմ։ Այդ կարտոխի լա։ Լավա, լավա, լավա։ Բանջարա բուստանային կուլտուրը անկուլտուրական գներով։ Հետ դանակըտ խապես սրտի սարուն չի գա, ստները որ կանդը ես ինչ եմ անելու։ Ինչպես բոլորը, ենպես էլ մենք Սիրան ճան։ Հողերը կտան կգնակ մի լավ տուն կարնեք էլի, երևի։ Հա եղավ, դրան ստաված գրոշներով այն ծայրամասում մի հատ կողտիկ էլ չես առի։ Դե որ այդպեսով մենք էլ մեր տունը չենք ծախի։ Լիդա ջան, քո գործը հեշտ է, քոնը պատա, ես պատըդ քանդել, մի հատ ուրիշ պատ կտա կգնաս տակը կքնես։ Իմը բիզնես ա, բիզնես, իմ բուտկեն որ քանդեցին, ես ինչ եմ անելու, ես կան տարվա հարած դրածս, չորսը մարդ ու երեխա եմ պան, գիտես հեշտա, էլ չեմ ասում, որ ամբողջ թաղը պարտքա ինձ, դրանք որ ցվրվեն ես կողմ, են կողմ, ես փողերս ոնց եմ հավաքելու։ Հե, Սիրան ջան, քո պրոբլեմները իմը լինիր, ոշկումիտ կսերի խեսա, միչև չի մանամ հետ ինչ հա կատարվում, ոչ այդ փողերն աչկիս գալի, ոչ էլ այդ տները, չգիտեմ ինչ անեմ, Սիրան, ասա, Սերին ենք ես ոչ իման չի ասեր, Սիրան ջան, Սիրան, ասելա, նա ինձ ամեն ինչ էլ պատմում Ալիդա ջան, պատմում ա, բայց հետն էլ ասում ա, որ կեզ ոչ իմ բան չասեմ։ Լիդա ջան, եթե դու ուզում ես ինձանից խոսք քաշես, թե աղջիկը ինչի համար է տխուր, կամ այդ դոլարները որտեղից են հայտնվել մոտը, ես ոչ իմ բան չգիտեմ։ Սիրան աղջիկ, եթե ինչ-որ բան գիտես, ասա, ես Սերին ինչ եմ ասի, հա ասա։ Դե, այդ… Ինչ? Այդ մարկը էլի… Հա ինչ, մարկը ինչ? Լիդա, մարկը Սերին էին խապելա։ Ոնց թե խապելա։ Այդ էլ ոնց են խապում։ Չես հասկանում, ինչ եմ ուզում ասեմ։ Ես ինչ ես ասում։ Ես ինչ ես խոսում։ Լսիրի դա, ուշադիր ինձ լսի, երեխում ոչ մի բան չասես հանկարծ։ Ես դարում շատերի հետ ա լինում, հիմա անխելք, անխելք մի բան արել ա։ Ոյ։ Լիդա, ոգցի են կողմ են դարակը, լսի լիդա, դու երեխուն հանկարծ ոչ մի բան չասես, հիմա շատերի մոտ ա լինում, աղջիկա անխելք, անխելք մի բան արել ա, բան չասես Սերին էի շատ նեղված ա լիդա ջա։
Հակյան քեզ, ուր ես, ինչ ես անում? Ուզում ես իմանաս ինչ եմ անում? Հագնվում եմ. Չի հասկացա? Լավ, այդ պատմելու բան չի. Սպասի, մտնեմ վիդեո կոլ. Լավ, ես ինչ ես անում? Չես տեսնում? Լավ, լավ, լավ. Ուզում ես ամեն ինչ թողնեմ հասնեմ այդտեղ? Ուզում եմ. Լավ չես, կյանք? Ցավդ տան վերջ դուրել, չեմ դիմանում. Լավ, մտնում եմ դրությանդ մեջ. Նորությունն եմ ասելու. Մոնաս ամուսնանում ա։ Հա, գիտեմ, Սեթոնց տեղ է։ Պայմանագիրը կնքեցին՞ք։ Դերոյինը փողերը ինքնա տալու։ Այսինքն, մեզ? Հա, խելքս, Աստված մեր կողմն ա։ Այսքան մեր գործը ավելի ա հեշտանում, մեր ուզածով ա լինում։ Պայմանագրերը Արմենն ա ստորագրել։ Չէ, հա։ Հա, Արմենն էլ Հայկը չի։ Նրան խապել ա հեշտ ա, մեկից մեկը։ Ինձ որ, մի ամսից թռնում ենք։ Մինչև էս մի ամիսը անցնի, ես կխելագարվեմ։ Գոնե շուտ-շուտ հանդիպենք, ինձ էներգիա ա պետք, որ դիմանամ։ Ինձ էլ, կյանքս։ Բայց վերջին անգամ հազիվ պրծանք բռնվելուց։ Բայց չբռնվեցինք, չէ՞։ Չբռնվեցինք, փառք Աստծո։ Լսի, ուզում ես մի քիչ լիցքավորվես։ Հա, ուզում եմ, բայց հիմա ավելի լավ անջատենք, հա։ Ոնց որ մարդ ա գալիս։ Չստացվեց։ Մեր նոր ու սիրուն աղջկան ասել ես, որ բաժակ-բաժակ չի ջարդում։ Ամեն ինչ արդեն ասել եմ, Դերո ջան։ Ուրեմն դիտանեք, վախը բռնենք։ Դեր, այնքան ուրախ եմ, որ Արմենին այդ լուրջ գործը տվեցիր։ Վստահ եմ, որ ինքը մնացածից 1000 գլուխ լավ աշխատող է։ Ինձ որ մնար Արմենին, իսկի բուդկա էլ չեմ տա աշխատացնի։ Ինչ գարանտիա ունես, որ այս մյուսը փողերի հերը չի անից, այսօր պատվալներից դուրս չի գալի, վաղը մյուսը մոնակոներից տուն չի գա։ Կա տենց բան։ Տեսնում ես, Արմեն ջան, աղբերդ նեղվել ա, որ քեզ ա գործը վստահել։ Նախանձը լավ բան չի։ Դու աղբերը ընդհանրապես չի նեղվել։ Աղբերը ավելի շատ նեղվում ա, որ ձեր հետ վեճը չի, որ Մոնան իր ապագան վարի ա տալի։ Մամ ջան, դու լրիվ խաչես քաշի, հա, քո աղջկա վրա։ Պապ, դու գիտես, որ Մոնան համացան չի գնում։ Հա, գիտեմ, ու ճիշտ ա անում։ Աղջկա համար ինչ կարևոր ա այդ սովորելը։ Հա, էլի, թե չէ որ մենք չենք ավարտել, պակաս բախտի ենք արժանացել, կամ էլ պակաս խելք ունենք։ Դե հա, նախկին քարտուղարուց ինչ մի տենց վեհ գաղափարներ պահանջես։ Հետո, վերջացրեք։ Ապերախտ։ Ալեքս, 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 վերջեր, վերջեր, ապրես, բավական է։ Բաղաց ես, Ռաֆայել Մինասիչ։ Ինչ նորություն ունես ինձ համար։ Ռաֆայել Մինասիչ, Հայկը հրաժարվել այդ հյուրանոցի գործից։ Ես գիտեի, որ այդպես էլ պիտի լինի, չէիք հասկացում, Հայկը ազնիվ տղա է, ասացները տեղը ասել։ Հա, բայց Դերոն ու Սեթոն կնքել են պայմանագիրը, Դերոյի աղջիկն ու Սեթոն հաստատ ամուսնանում են, ու Սեթոն փողը տալիս է։
Տերոն հեշտ հանձնվողներից չի, հա՞։ Թաղջկան էլ ածախում։ Հետ մարդը մարդկան ստրորելով փողի տեր դարձավ։ Հիմա այդքան փող ունի, բայց էլի քյասի բիհոյքին չի փոխվել։ Ուրիշ։ Վեր։ Ուզում են զառիթ հապի ժողովրդին զորով տներից հանեն։ Լավ չի։ Դու ինչ ես անում։ Ես ով եմ, որ ինչ անեմ։ Ոնց թե ով եմ։ Դերոյի իրավաբանը չես։ Մտածի։ Մտածի, մի բան մտածի, ինենց հարե, որ այդ գործը գլուխ չգա։ Իմ ձեռը բան չկա։ Ես ով եմ, որ Տերոյին դեմ գնամ։ Գուցե դու չգիտես, թե դու ով ես, բայց մենք քեզնից լավ գիտենք, թե ով ես դու։ Արա էն, ինչ որ ասում ենք։ Ռաֆայել Մինասիչ, ես… Դա հաստատ իմ ուժերից վեր է։ Ընտրությունը քոնն է։ Եթե քո կամքով չանես, ստիպված կանես։ Դերո ջան։ Էջ, կարքին նստած ուտում խմում ենք։ Դերո ջան, դե գիտես, օբյեկտը փակել է։ Մենակ ես ու Մոնաս ենք ստեղ։ Ամիատել ինչ-որ երաժիշտ է, որ մեզ ուրախացնի։ Լավ օբյեկտ ասա, Դերո ջան։ Կարքին, կարքին էլ նստած ուտում խմում ենք։ Գեր Մոնա ջան, համովա։ Չէ, չեմ ուզում։ Ես իմա կգամ։ Ասում եմ մի անհանգստացի, ամեն ինչ տոչնի է։ Դերո ինձ որ մնա հորս արև, ստեյս տուն չէի գնա։ Ոնց թե, բա Մոնաս։ Մոնան, Մոնան էլ։ Լավ, Սետո ջան, լավ, ձեզ բարի ժամանց, ուրախ եմ, որ չեք ուզում շուտ տուն գաք, լավ մնացեք, աղբեր ջան։ Մոնան չէր, որ այսքան երկար ռեստորանում մնաց։ Ուրիշ անգամ երկու ժամից ավել միտեղ չէր մնում։ Դե երևի հաճելի ա Սեթոյի հետ։ Հաճելի չի Ստելա ջան, ձեր խաթր ա անում։ Վաա, թե չէ որ մեր գիտունիկին մնար փող Սեթոյից ավելի հարուստ տղեր ճարելու։ Ճիշտ չեմ ասում, պապ, կարող է դարա աղքատի սիրեր։ Ինչ աղքատարա, բրատարա։ Ուրեմն ասել եմ ու էլի կասել։ Ես սկզբից միջև վերջ Մոնայի կողքն եմ։ Ու եթե հանկարծ այն պահ, որ Մոնան որոշի, որ չի ուզում Սեթոյի հետ ամուսնանալ, այդ օրվանից Սեթոյին իր կողքը չի լինելու։ Կլինի ու դու էլ չես խառնվի, որտեղ Սեթոյին արդեն գործի մեջ փող ա դրել։ Հե, Դերո ջան, Հայկը երբ ա քո մասին մտածել, որ այսօր մտածի։ Տարբերություն քեզ թե լա, ես իմ հորը շատ եմ սիրում։ Լսեցիր, լսեցիր, Դերո, ուզում ասի ես քեզ չեմ սիրում, ես կաղա ուզում եմ ես կրվացնի։ Դա վերջնրեք, ասացս հենա, որ կարում եք, Մոնային օգնում եք, որ պարտրաստվի հարսանիքի, չեք կարում, աչ եք քաշում ու չեք հարնվում, ես տպավորություն չելի, որ ինձանից շատ եք սիրում իմ աղջկան։ Մի հատ թեյ կբերես։ Մի հատ էլ ինձ չայ բեր, աղջի։ Անը խելուկ պայի քեզ։ Խի։ Ոնց ուզում տենց է խոսում եմ, քեզ ինչ։ Ինչ ես ասում։ Ոնց դաս տիրակել են, տենց էլ խոսում ես։ Ես ինչ մի սիրտը ցավում ես։ Ես սպասու համար։
կարամ իմանամ խի։ Կներեք, ես թվում ադուք սրա կարետ կումենակ։ Շնորակալ եմ, ես չեմ խմում։ Ապսոս, ես սրտանց ուզում էի ձեզ համար ինչ-որ մի լավ բան անեի։ Ուրեմն Արադը, ինձ մենակ թող։ Դու հիմա այնքան մենակ ես, որ քեզ մենակ թողնել այլևս չի կարելի։ Հայկ, իմ աշխատանքային ժամը վերջացել է, ես կարող եմ գնալ։ Լավ, աղջի, մի նվնվա, 2000 դրամ ավել կտամ, ասի չայ դու։ Սայնա ջան, գնա, առանց այդ էլ այսօր երկար ես մնացել։ Կանի տղեքով ենք մնացել, ասեմ իմանաս։ Ես աղջիկ ինձ դզում ա, ու ես ուզում եմ քնեմ իր հետ։ Ես քեզ ասի դրան մի բեր մեր տուն, չլսար, դե հիմա համակերպվի, ինչքան ես իստելնի, ես չամրվելու եմ իրան։ Սերինի մատով կպար, գլուխդ կճարդ։ Չեմ ջոգում, դու քիչ ես ուզում, որ քո աղբոր համար լավ լինի, քեզնից ինչ ա գնում։ Եթե մտածում ես շուխուր կընկնի, արխային եղի, ոչ մի բան է, ոչ մեկ չի իմանա։ Կարող ա դու դրան տարել ես քոտում, բերել ես դրա համար այմ ասն սիրտդ մրմրում ա։ Գիտես, սախ քո ընկերները մեծացան, դու տենց էլ չմեծացար։ Հայկ, եթե էսի քո սիրածն ա, դու ինչ ճիշտ ասա, ես յան կտամ, մենակ ինձ ասա, քնել ես սրա հետ, թե չէ։ Չափերիդ մեջ մնա։ Սետո ջան, կգաս գնանք, տուն արդեն ուշ էլ է։ Նո ինչ տուն, ցավը տանեմ, նոր ենք եք, էլա սպասիմ։ Աղբերս, երևմա կարգին երաժիշ տղա ես, ցավը տանեմ։ Ես վերցելու, ու մի ինենց բան ես նվագում, որ սիրահարի սիրտը հալվի, ցավը տանեմ, ու շատ երկար եղնի։ Կներեք, բայց ես փողը չեմ կարա վերցնեմ։ Ես լավ ա։ Իմ աշխատանքային ժամը ավարտվեց, ինչ ճիշտ հասկացեք, ես պետք ա գնամ։ Հասկացա, հասկացա։ Դե, նվագի։ Կներեք, դուք ինձ սխալ հասկացաք, հարցը փողը չի։ Տղա ջան, փողը հարց չի, փողը պատասխանը։ Հար, վերցրու, ու նվագի։
Սետո ջան, կգաս գնանք տուն, արդեն ուշ է էլի։ Մոնա ջան, հլա մի րոպե սպասի։ Նվագի ասում եմ։ Մենք իրար ճիշտ չհասկացանք։ Հարցը գումարը չի։ Ուզում եք հիմա միլիոն էլ տվեք, միևնույնն է, չեմ նվագելու։ Այ, եթե օրիորդը ժպտա, մինչև առավոտ անվճար կնվագեմ։